Հայաստանի ջրամատակարարման օպերատորը դիմել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին սակագները բարձրացնելու խնդրանքով։ Կառավարությունը հիմնադրում է Մեղրի ազատ տնտեսական գոտի ընկերություն։ Ոստիկանությունը որոնում է Շամիրամում սպանությունների մեջ կասկածվող Թելման Քալաշյանին։ Տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության շենքը կդրվի Աճուրդի։ Ծխախոտի ակցիզը Հայաստանում ամեն տարի կբարձրանա 15%-ով։ Աբխազիայից հելելու Պուտինի մտադրությունը Թբիլիսին որակում է որպես օկուպացիայի շարունակություն։ Ռուսաստանը հետ է ուղարկել Թուրքիայից ներմուծված 94 տոննա ծիրանը, իսկ ավելի վաղ 20 տոննա ելակը։ Իրանը մակում բողոք է ներկայացրել ԱՄՆ-ի դեմ։ Մոտ 500 ամբաստանյալ Թուրքիայում հեղաշրջման փորձի գործով սկսած դատավարությունում։ Առաջիկա 5 օրերին սպասվում է 38-ից 41 աստիճան տաքություն։